Ողջունում եմ ձեզ հայկական խոհանոց ալիքում եւ առաջարկում եմ միասին պատրաստենք կանաչ լոբով շատ համեղ սառը աղցան, որը մեկ անգամ պատրաստելով չեք բավարարվի, քանի որ ստացվում է անչափ համեղ։ Կանաչ լոբով աղցան պատրաստելու համար մեզ անհրաժեշտ են հետևյալ բաղադրիչները։ 500 գրամ կանաչ լոբին նախապես լավ լվանում ենք եւ հեռացնում ենք ծայրի հատվածները։ Որպեսզի աղցանը համեղ եւ նուրբ ստացվի, պետք է վերցնենք փափուկ առանց թելերի լոբի։ Կանաչ լոբին կիսում ենք եւ բաժանում ենք այսպիսի ձողիկների։ Եթե ձեզ մոտ կանաչ լոբին ավելի երկար է, կարող եք բաժանել 3-4 մասի, այնուհետև բաժանել այսպիսի ձողիկների։ Այս աղցանը պատրաստելիս ամենաշատ ժամանակը ծախսվում է լոբին այսպես մարացնելու վրա։ Սակայն վերջում պետք է ստանանք գեղեցիկ տեսք ունեցող, առողջարար, սննդարար, վիտամիններով հարուստ աղցան։ Կես կիլոգրամ լոբին մարացնելուց հետո կաթսայով ջուր ենք դնում գազօջախին եւ համեմում ենք աղով։ Երբ ջուրը սկսի ինտենսիվ եռալ, ավելացնում ենք լոբին եւ եփում ենք 7-ից 8 րոպե։ Լոբին նշված ժամանակից երկար եփելու դեպքում այն կկորցնի իր տեսքը եւ աղցանը գեղեցիկ չի ստացվի, ուստի հետևեք ժամին։ Հարգելիներս, եթե նոր եք միացել հայկական խոհանոց ալիքին կամ հետևում եք իմ տեսանյութերին առանց բաժանորդագրվելու, խնդրում եմ բաժանորդագրվեք եւ սեղմեք զանգակ կոճակը, չմոռանաք նաեւ հավանել տեսանյութը։ Արդեն անցել է 8 րոպե եւ աղցանի համար նախատեսված կանաչ լոբին պատրաստ է։ Հանում ենք կաթսայից, դնում ենք փլավ քամիչի մեջ եւ թողնում ենք, որպեսզի ավելորդ հեղուկը դուրս գա։ Այս եղանակով պատրաստված կանաչ լոբին պետք է պահպանի իր տեսքը եւ պետք է լինի մի փոքր խրխրթան։ Այս աղցանը պատրաստվում է ամենահասանելի եւ մատչելի բաղադրիչներով, սակայն ստացվում է անչափ համեղ։ Կանաչ լոբին մի կողմ ենք դնում, որպեսզի հովանա եւ մարացնում ենք մի փոքր փունջ սամիտ, 2 ատամիկ սխտոր եւ 70 գրամ ընկույզ։ Որպեսզի մեր աղցանը ավելի համեղ ստացվի, սամիթը, սխտորը եւ ընկույզը մարացնելուց հետո միասին դանակի օգնությամբ մի լավ ծեծում ենք։ Այն աղցանները, որոնց մեջ կա ընկույզ, սխտոր եւ սամիտ, անհնար է, որ համեղ չստացվեն։ Կարելի ասել, այս բաղադրիչները ստեղծված են համեղ աղցաններ պատրաստելու համար։ Սամիթը, սխտորը եւ ընկույզը մի լավ մարացնելուց հետո այս համեղությունը ավելացնում ենք կանաչ լոբու վրա։ Չնայած, որ կանաչ լոբին եփելուց հետո սառը ջրի մեջ չենք դրել, տեսեք, թե որքան գեղեցիկ գույն է պահպանվել։ Կանաչ լոբով աղցանը կարելի է պատրաստել 2 տարբերակով։ Առաջին տարբերակով ավելացնում ենք զիթապտղի ձեթ, իսկ երկրորդ տարբերակով ավելացնում ենք կամ թթվասեր կամ մայոնեզ, ըստ ցանկության։ 2 տարբերակով էլ շատ համեղ է ստացվում։ Ավելացնում ենք խմելի սունելի սև պղպեղ եւ 3 ճաշի գթալ թթվասեր կամ մայոնեզ, կամ 3 ճաշի գթալ զիթապտղի ձեթ եւ մի լավ բոլոր բաղադրիչները խառնում ենք։ Աղցանը մի լավ խառնելուց հետո թողնում ենք 5 րոպե, որպեսզի համերը միախառնվեն եւ մատուցում ենք։ Բանջարեղենի առատ այս սեզոնին հաճախակի պատրաստեք առանց մսի նմանատիպ աղցաններ եւ սնվեք առողջ։ Ինչպես երևում է, մեր աղցանն ունի շատ ախորժելի գեղեցիկ տեսք եւ ստացվել է անչափ համեղ եւ սննդարար։ Դե ինչ հարգելիներս, այսօր էլ այսքանը, պատրաստեք սիրով, եղեք առողջ եւ օրհնված, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։